I just don't know. Հիմա հասկացար ծառերն ինչ լավ բան են։ Որ ծրագիրը սկսել ենք 2 տարի առաջ, մայիս ամսին։ Այս ժամանակ արդեն մաքրման աշխատանքներն էր, ծրագրի մեխը հետևյալն էր. Անտարի մի մասնիկ ծառն է, և փորձենք ծառը ներկայացնենք ոչ միայն որպես շինապայտ, չգիտեմ ինչ, նաև թթվածին արտադրող, այլ թիվ մեկ այդ մեխն էր, որ ծառը կարող է նաև նպաստել, ճանաչենք ծառը որպես մեր ֆիզիկական կոպման, հոգեբանական ինչ-որ բաների, և սիրենք ծառը, սիրենք ոչ միայն, շնչավոր սիրենք իրեն։ Ծրագրի շրջանակներում պետք է մենք տարվա կտրվածքով ստացած եկամուտների մեծ մասը ուղենք անտար վերականգնմանը, քաղաքին հարող մասը այ արջասար լեռն է մեր, բավականին վտանգված այդ ծանր տարիներին, շատ-շատ կտրտվել են այդ անտառները, և հիմնականում անտառ վերականգնում ենք անում, և նոր տնկիներով նոր անտառների, տարածքների անտառատնկումներ։ Այդ պրեզենտացիան, որ անում էին Երևանում, նա ի միջերս գիտեի, որ դժվար հաղթենք, էլի որովհետև ինքը էքստրիմ բան, մեր ոչ ուրիշա, ցենց փորձել ենք կպցնենք, բան ու այնքան հաճելի էր, որ բոլորը հասկացան, որ առաջնություն տվեցին դրան, էլի։